Վրաստան հեռուստատեսության եթերում Լուրեր Լատվականն է բարեցես։ Նախորդ շաբաթ Կոտայքի մարզում բնապահպանական խնդիրների լուրջ քննարկումների շրջան էր։ Դեկտեմբերի 17-ին Մեղրազորի գյուղապետարանում տեղի ունեցավ Մեղրազոր Գոլ սահմանափակ ընկերության կողմից ներկայացված ոսկու կորզման արտադրամասի նախագծի վերաբերյալ երկրորդ հասարակական լսումը։ Ամեն մեկը թող իրեն կարծիքը ասի, ամեն մեկը թող ոսոր ասած բաց արտահայտվի, խոսենք պարզ, մաքուր, իշա ժողովրդի։ Սա ևս մեկ անգամ փաստեց, որ Մեղրաձորում նոր ցիանիդային ֆաբրիկա է բացվելու, քանի որ հանքակարից ոսկին կորզելու են ցիանիդի օգնությամբ։ Նախագիծը ներկայացնող Հովիկ Նիկողոսյանի խոսքերով արտադրամասն ընդամենը 600 քառակուսի կիլոմետր տարածք կզբաղեցնի։ Նախագծում ընտրվեց գերմանական ինքնավար մաքրման կայան, որը ցույց է տալի ջրերը մաքրել արտադրական կենցաղային ջրերը մաքրել մինչև 98.5%-ով։ Եվ այդ ջրերը օգտագործել տեխնիկական նպատակով։ Մեղրաձոր Գոլ սահմանափակ ընկերության տնօրեն Վարդան Մարկարյանը գյուղացիներին ասաց, որ այս անգամ ևս պետք է իրեն վստահել։ Իսկ ցիանիդի արտադրամաս բացվելու դեպքում կբացվի նաև 41 աշխատատեղ։ Դուք պետքա ձեր կարծիքն ասեք, որովհետև ժամանակները գնում են, իսկ այս հարցը խնդիրը լուծում է պահանջում։ Մեղրաձորի համայնքապետը ևս գյուղացիներին հորդորեց կանգնել Մեղրաձոր Գոլ սահմանափակ ընկերության տնօրեն Վարդան Մարկարյանի կողքին։ Այս առումով երկրորդ հասարակական լսումը ևս համարվեց կայացած։ Իսկ ահա դեկտեմբերի 21-ին Կոտայքի մարզպետարանում տեղի ունեցավ Թեսսարի հանքա արդյունաբերության հետ կապված 4-րդ հասարակական լսումը։ Հասարակայնության ներկայացուցիչները բողոքարկեցին դեկտեմբերի 21-ին Alumina Corporation սահմանափակ ընկերության կողմից ներկայացված Թեսսարի նեֆելինային սենիտների հանքավայրի շահագործման նախագծի վերաբերյալ հասարակական լսումների անցկացման փաստը։ Լսումների մասին հայտարարությունը թվով արդեն 4-րդն էր։ Քաղաքացիական նախաձեռնության ներկայացուցիչները հանդիպումը բոյկոտելու իրենց պատճառն ունեին, որը նրանց խոսքերով հիմնավորված է շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության մասին օրենքով։ 65 թվից, ավելի շուտ 49 թվից սկսվելա ուսումնասիրություններ ռադիոակտիվ հանքանյութերի։ Եվ Հայաստանում 4 զոնաներ կան խոշոր։ Երկրորդ զոնան դա հանդիսանում է Թեսսարիանը։ Դժկան քաղաքացիական նախաձեռնության անդամ Լևոն Գալստյանը թույլ չտվեց, որ բնապահպանական փորձաքննություն պետական ոչ արևտյային կազմակերպության տնօրեն տեղակալ Հենրիկ Գրիգորյանը եւ Alumina Corporation ընկերության տնօրեն Էմին Կնյազյանը ներկայացնեն հանքի շահգործման նախագիծը։ Հիմա անցել է արդեն ապրիլի 11-ից, անցել է քանի օր, մոտապես ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, 9 ամիս։ Հիմա մենք 9 ամիս անցել է, մենք փոստում ենք արտաքին համայնքից կարծիք հավաքեն, ժողովուրդ ջան, կներեք, բայց այս օրենքի կտրուկ խախտումը փորձանցի մասին օրենքի։ Վերջինս նշեց, որ օրենքի խախտումը տեղի ունեցել, անցել է հանրային քննարկում անցկացնելու ժամկետը։ Նախագիծն առաջին անգամ ներկայացվել է 2012 թվականի ապրիլի 12-ին, ապրիլի 12-ից անցել է մոտ 9 ամիս։ Առողջ շրջան քաղաքացիական նախաձեռնությունը կոչ արեց բոլորին հասարակական լսումներն անօրինական համարել եւ լքել դահլիճը։ Հաջողություն ասացին խմբի անդամները թողնելով դահլիճը դատարկ։ Եթե սա սա ռիսկաներն են, որտեղ ստանալու իրավական նշանակություն։ Հիմքը չկա, որ սա պետքա ճանաչենք հանրային լսումներ։ Մենք ես առաջարկում եմ, չհամարես սա հանրային լսումներ, հրաժարվել ու բերեք շարքով դուրս գան, կողմ ճանաչումը թող կանգնի շփին անցես, ավետ հաղամի։ Տեսնում դուք, ղացիկ է։ Նրանց միացան հասարակայնության այլ ներկայացուցիչներ։ Արդյունքում հասարակայնությունը դեկտեմբերի 21-ին նշանակված լսումների անցկացումն համարեց Հայաստանի Հանրապետության բնապահպանական օրենսդրության հերթական խախտում եւ ցուցադրաբար լքեց դահլիճը։ Մնացած մի քանի հոգին համայնքների գյուղապետերն արդեն չլսեցին Alumina Corporation սահմանափակ ընկերության տնօրեն Էմին Կնյազյանի եւ նախագծող Վռամ Թևոսյանի նախատեսված ելույթները։ Իսկ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանական փորձաքննության պետական ոչ առևտրային կազմակերպության փորձագետ Ազգանուշ Տրնոյանն ասաց, որ այս լսումներն օրինական են համարվում, լինում է նաև այսպիսի ձևաչափ, ընդդեց նա։ Փաստաթղթերը լրակազմ չի, թերիա սխալներով ու լիքը դիտողություններով գնացել է լրամշակման։ Ձեռնարկողը չի ապահովում լրակազմությունը, ստույգությունը ո՞նց փորձաքննությունն իրականացնեն, դրա համար կանգնել ենք, մնում ենք սպասա, որովհետև համաձայն օրենքի ստույգությունը, ստապությունը, ճշգրտությունը բոլոր ձեռնարկողի վրա է, չի ապահովում։ Բայց դուք ինչու ունեք ապահովում օրենք պարտեզը, որտեղ օրենքն է ուզում։ Չի, օրենքը չի կարող, օրենք ասում է, չի ապահովում։ Ես
Շարունակելով բնապահպանական թեման, անդրադառնանք Թեղուտ փակ բաժնետիրական ընկերությանը։ Այսօր Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնությունը Մաշտոցի Պուրակից երթով գնաց դեպի ՀՀ դատախազություն, որպեսզի հաղորդի, ինչպես ակտիվիստներն են նշում, հանցագործության մասին։ Հանքը շահագործող Վալեքս ընկերությանը պատկանող Թեղուտ ՓԲ-ն օրենքի խախտում է թույլ տվել։ Կարծում են ակտիվիստները, քանի որ 2010 թվականին փոփոխել է հանքի շահագործման հին հաստատված նախագիծը կամ նորն է կազմել եւ այդ մասին չի հայտնել համապատասխան պետական մարմիններին։ 2010 թվականի պրոյեկտի համաձայն ավելացել է խորությունը եւ ես ուղղակի մեջ բերում եմ այդ ընկերության տված գնահատական, ասում եմ below 890 մետր խորություն, below նշանակում է ավելի ցածր քան 890, միջև 435 էր։ Բանն այն է, որ Վալեքս ընկերությունը 2010-ին դիմել է միջազգային ERM փորձաքննություն իրականացնող ընկերությանը, խնդրելով գնահատել իրենց նախագիծը։ 2 տարի անց ակտիվիստներին հաջողվել է ծանոթանալ ERM-ի կազմած զեկույցին եւ զարմանքով նկատել են, որ այնտեղ անընդհատ խոսվում է ինչ-որ 2010 թվականի շահագործման նախագծի մասին, որտեղ բազմաթիվ փոփոխություններ են կատարվել։ Մեծացել են հանքի շահագործման մասշտաբները եւ այլն։ Լրիվ նոր պրոյեկտ է, որը պետք է իրականացնել ամբողջական նոր գնահատում եւ նոր փորձակնության ներկայացնել, չի իրականացվել։ Պետական մարմիններն էլ իրենց հերթին որևէ քայլ չեն ձեռնարկում, որպեսզի այդ նոր պրոյեկտը, այսինքն այն պրոյեկտը, որ հաստատվել է, դրանով չի իրականացվում, նորով է իրականացվում։ Նորը պետք է ուղղակի նոր փորձակնության ենթարկվի։ Հիշեցնենք, որ Վալեքս ընկերության ներկայացրած հանքը շահագործելու նախագիծը ստեղծվել, փորձաքննության է ենթարկվել եւ բնապահպանության նախարարության կողմից հաստատվել է 2006 թվականին։ Բնապահպանության նախարարությունում նոր 2010-ի որևէ նախագծի մասին ոչինչ չգիտեն։ Դատախազություն, դատախազություն, ես բերում եմ նորություն, ես բերում եմ նորություն, հանք եմ բացում անօրեն, հանք եմ բացում անօրեն, Երթով հասնելով դատախազության շենք, երիտասարդները հանձնեցին իրենց նամակը։ Երթի մասնակիցները, որոնք մի շարք հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, անդամներ էին եւ պարզապես ՀՀ քաղաքացիներ, համակարծիք են այն հարցում, որ փաստորեն այժմ հանքը շահագործվում է առանց փորձաքննության ենթարկվելու։ Մեզ ուրեմն հուշում է, որ 2010 թվականին տեղի են ունեցել փոփոխություններ, եւ դրանք փաստացի շահագործման ծավալների եւ բազմաթիվ այլ տեսակի փոփոխություններ են, որոնք պարզապես իրավունք չունի շահագործողը, սեփականատերը Օրեր առաջ, երբ որոշ լրատվամիջոցներում հայտնվեց Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության մամուլի հաղորդագրությունը, այն մասին, որ հանքը փաստորեն անօրինական է շահագործվում, Վալեքս ընկերությանը պատկանող Թեղուտ ՓԲ-ն նույնպես հաղորդագրություն տարածեց, որտեղ ասվում էր, որ ընկերությունը իրենց աշխատանքները բնապահպանական անվտանգության տեսանկյունից բարելավելու նպատակով ստեղծել է փաթեթ, որում առկա աշխատանքային նախագծի լրացումները մեջբերում ենք անշուշտ օրենսդրությամբ սահմանված կարգով եւ ժամկետներում ներկայացվելու են համապատասխան պետական լիազոր մարմիններին։ Միջազգային լրահոսից։ Սիրիայում հացիգինը տասնապատկվել է, վառելիք չկա։ Սիրիայում սոցիալական պայմաններն աստիճանաբար վատթարանում են։ Վերջին շաբաթների ընթացքում հացի ու վառելանյութի զգալի պակասը կամ գրեթե բացակայությունը շարունակվում է։ Մազոթով աշխատող վառարաններում մարդիկ սկսել են փայտ վառել, սակայն փայտանյութ հայթայթելը նույնպես դժվար է։ Էլեկտրաէներգիա մատակարարվում է էական խափանումներով օրական 2-6 ժամ։ Հիշեցնենք, որ համակաղակում հացի փռի մոտ հերթի կանգնած հարյուրավոր քաղաքացիների վրա նախորդ գիշեր կրակ էր բացվել, որոշ տվյալներով արդեն զոհերի թիվն անցել է 300-ը։ Առաջարկում եմ դիտել ԱՊՀ լրագրողների պատրաստած տեսանյութը ամանորյա ավանդույթների մասին։ Ամեն ազգնոր տարին նշելու իր ավանդույթն ունի։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վրացի, ադրբեջանցի, ռուս և ղրղզ լրագրողների հետ հարցազրույցներից հատվածներ։ Սկզբում տեսնենք, թե ինչպես են Ադրբեջանում տոնում նոր տարին։ У нас два праздника, которые мы так особо отмечаем. Один из них Новрус, а другой считается Новый год. Можно сказать, что ничего не изменилось с советских времен. Люди до сих пор готовят те же блюда, салат, например, оливье, и ходят друг к другу в гости. Но день 31 декабря они все обычно у нас отмечают дома.
Считается, что если ты не будешь дома один год, не будешь отмечать, то 7 лет где-то будешь в другом месте, не в своем доме. My London New Year seems absolutely different. It's not a family fiesta, because family feast in England is Christmas. It's a public event. You go to a restaurant, you go with your friends, you go to a pub. New Year comes, I would say, with Soviet Union, with Russia. Kyrgyzstan joined Russia on the second half of the 19th century. So I guess New Year celebrations come from that period. And then we have these Muslims now talking about we don't need New Year or on 31st of December, and we don't need Norus either. So society is just, I think they're confused, but they're, most of them, 95%, I'm sure they will celebrate New Year Eve, and they will celebrate Norus, and they don't care about what other people are saying to them. When I lived in Bishkek, we had a very special meeting to discuss how we are going to meet the New Year, and with the neighbors in our neighborhood. We had a special program. We would appoint somebody to be Santa Claus. У кого есть хорошие возможности, они готовят очень много блюд. И поэтому почти наши женщины почти целый день не выходят из кухни. Ну, новогодний стол, он очень обильный в Грузии, это традиционные блюда, это в первую очередь сациви, обязательно из индейки, это баклажаны с орехами, это всевозможные салаты, обязательно горячие блюда. И такое, тоже такое традиционное новогоднее блюдо, это гозинахи, которые каждая хозяйка готовит, это такие очень вкусные кусочки грецкого ореха с медом. Грузинская елка, она очень отличается от всех общепринятых новогодних елок. По форме напоминаю такой женский локон волос, блондинки. Да, у нас есть Дед Мороз, это, но называется по-другому. Это почти как перевод, Шахта Баба говорят. В дни Нового года, особенно даже 31-го, у нас показывает тот же фильм «Ирония судьбы» или «С легким паром». In the Soviet Union, there was monopoly of the state for everything, including celebrations of all public events. And the New Year was the only public feast, which was not nationalized, not privatized. So it was absolutely private. It was a kind of family celebration. It was not, say, October Revolution celebration. У нас есть очень интересный институт новогоднего доброжелателя, мекуле по-грузински, мекуле. Это человек, у которого принято, что у него легкая нога, и вот каждая семья с ним заранее договаривается, что именно он первым должен переступить порог их дома. Он обязательно или она держит огромное блюдо или тарелку со сладостями, с мандаринами, с конфетами. И когда заходит в семью, это все бросается на пол со словами, чтобы вот этот год стал для вас годом удачи, успехов, счастья и сладкой жизни. Իսկահա Մեքսիկայի կենտանաբանական այգում ակվարիումում հայտնվել է ստորջրյա Սանտա Կլաուս։ Մեքսիկական Գվադալահարա քաղաքի կենտանաբանական այգու ակվարիումում ամանորյա ուրախ մթնոլորտ է ստեղծվել։ Հատուկ այցելուների համար ակվարիումում հայտնվել է ստորջրյա Սանտա Կլաուս։ Էքստրեմալ պայմանները որևէ կերպ չեն ազդել Սանտա Կլաուսի ավանդական հագուկապի վրա։ Ձկների, խեցգետինների և կաքաղամորթների ընկերակցությամբ շրջող ծերուկը կրում է հայտնի կարմիր սպիտակ կոստյումն ու գլխարկը, բացի այդ նա մեծ ուրախություն է պատճառում ակվարիումի փոքրիկ այցելուներին։ Այսքան էլ այսօրվա լրահոսը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։ Մնացեք խաղությամբ։